որևէ նշանակություն։ Շինարարական փաստաբանների պալատի փաստաբան Սերեն Մարտիրոսյան, ասում է 26.42, ներկայացնում եմ, հանդիսանում եմ տուժողի լիազոր ներկայացուցիչ, միջդատական վարորդի ներկայացուցիչ։ Ես ճանաչում եմ ձեր, դուք ներկայացրեք անվտանգ։ Նստեք։ Հարյուրի պաշտպաններ, Անգելիկա հանրային պաշտպան Սերգեյ Մանուկյան, արտոնագիր 1921, շենքը ինձ է հանձնարարվել դատարան մարդկային ներկայացան երեք պաշտպանի։ Շատ լավ։ Փաստաբան Վահան Հովհաննիսյան, արտոնագիր 1466, իրականացնում հանրապետական շահերի պաշտպանություն։ Շատ լավ, վերաբերյալ քրեական գործը մարդկային Գևորգ Արությունյան, կանգնեք։ Ձեր կենսագրականի վերաբերյալ դուք տեղեկություններ եք հայտնել միջին քննության ընթացքում։ Խնդրում եմ նշված տեղեկությունը համապատասխանում է իրականությանը։ Անձնական սրտապված։ Ցանկանա՞ք լրացնել որևէ։ Ոչ։ Այս գործով դուք մեղադրական եզրակացության օրինակ ստացել եք։ Այո։ Բարձր հասկանալի է ինչու եք մեղադրում։ Այո։ Երեք օրից ավել է ինչ մեղադրական եզրակացություն ստացել։ Մի քիչ ավելի, հա։ Մի քիչ ավելի։ Դատարանը նաև ձեզ ուղարկել է ձեր իրավունքները և պարտականությունները պարունակող։ Պարզաբանել հանրություն տեսնում եք ձեր իրավունքները։ Շատ լավ։ Նարեկ Վանյան, հարցերը դուք կենսագրական հետ կապված որևէ լրացում ցանկանում եք կատարել, այն ինչ այլ։ Ոչ։ Դուք մեղադրական եզրակացության ստացել եք։ Բարձր հասկանալի է, երեք օրից ավել է։ Դատարանի կողմից ուղարկված հուշաթերթը ձեր իրավունքները պարտականությունները ստացել եք։ Պարզաբանել հանրություն տեսնում եք դրա։